Robert Քոչարյանի գործով որոշումը սահմանադրական դատարանը կհրապարակի վաղը։ Այսօր կեսօրին մոտ ՍԴ անդամները հերացան խորհրդակցական սենյակ, որ պատասխանեն մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Քոչարյանի պաշտպանների դիմումին։ Քոչարյանն ու իր փաստաբանները սահմանադրական դատարանից խնդրել են ստուգել քրեական դատավարության մասին օրենսգրքի 2 հոդվածի սահմանադրականության հարցը, խոսքը խափանմամիջոց կիրառելու հիմքերի եւ քրեական հետապնդումը բացառող հանգամանքների մասին է։ Հարցադրում են արել. արդյոք այդ 2 հոդվածները կարող են վերաբերել անձեռմխելիության ոշտված նախագահին։ Ինչ որոշում կկայացնի ՍԴ-ն եւ եթե հակասահմանադրական ճանաչի այդ 2 հոդվածները, ապա կարող է Քոչարյանն ազատ արձակվել։ Փաստաբանը պատասխան տալ չի շտապում։ Կարծում եմ ավելի ճիշտ, նաև հենց հանրության համար ավելի հասկանալի եւ հասանելի կլինի, որ առնվազն ունենանք որոշման եզրափակիչ մասը, որը հրապարակվելու է բոլորիս համար, եւ այդ ժամանակ ես երաշխավորում եմ, որ հստակորեն կներկայացնեմ այդ հատվածից ելնելով ինչ հետևանքներ են վրա հասնել։ Քոչարյանին ազատ արձակելու կամ քրեական հետապնդումը դադարեցնելու որոշումը սահմանադրական դատարանը չի կայացնելու, պարզաբանեց Հայկ Ալումյանը։ Ըստ նրա, եթե ՍԴ-ն համաձայնեց իրենց ներկայացրած փաստարկների հետ, ապա պետք է վերանայվեն նախկինում կայացված որոշումները։ Կարող ենք ենթադրել, որ եթե ձեր դիմումները բավարարվեն, քրեական հետապնդումը կդադարեցվի Քոչարյանի նկատմամբ։ Սա չի նշանակում անմիջապես, որ հենց այս որոշման ուժով պետք է դադարեցվի կամ այս որոշման ուժով պիտի ազատ արձակվի, պետք է վերանայվեն բոլոր այն դատական ակտերը, որոնցում այդ օրենքները կիրառվել են։ Ներսում նիստներ ընթանում, դրսում էլ Քոչարյանի աջակիցներն էին վանկարկում։ Այն որ նման վարկագիծը կարող է ճնշում դիտվել որոշում կայացնող դատարանի վրա, պաշտոնաթող նախագահի կողմնակիցները համաձայն չեն, ասում են, եկել են արդարադատությունը վերականգնելու։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, չի խանգարում որևէ կառույցի աշխատանքին, դա չի կարելի որակել իբրև ճնշում։ Ընդամենը մեր աջակցությունն ենք բերում նախագահին եւ մենք խաղաղ ենք։ Հիմա սա ճնշում է ձեր պաշտպանյալի աջակիցների կողմից։ Այսպես ասեմ, եթե դա ճնշում է, ապա երկու կողմից է ճնշում, եթե ճնշում չի, ուրեմն երկու կողմից էլ ճնշում չի։ Քոչարյանի դիմումի քննությանը չի մասնակցում ՍԴ դատավոր Վահե Գրիգորյանը, նախկինում լինելով մարտի 1-ի 9 զոհի իրավահաջորդների ներկայացուցիչը։ Գրիգորյանը պնդում է, որ կողմնակալ մոտեցում ունեն նաև ՍԴ նախագահ Հրայր Թովմասյանը, անդամներ Արևիկ Պետրոսյանն ու Հրանտ Նազարյանը։ Նրանց քննությանը մասնակցելու անհնարինության հիմնավորումները Գրիգորյանը ներկայացրել էր օրերս, բայց 3 ՍԴ անդամները քննության չեն առել Գրիգորյանի փաստարկները։ Քոչարյանի պաշտպանը նշեց, ծանոթ չէ այդ փաստաթղթին մեկնաբանություն անել չի կարող։ Մեղադրյալի որդին էլ հայտարարեց, դատարանը չպետք է տրվի ճնշումներին։ Մենք տեսնում ենք մասիվ ճնշում դատական համակարգի վրա եւ նաեւ սահմանադրական դատարանի վրա, այն բանից հետո, երբ գործ ընդունեցին։ Քոչարյանի պաշտպանները նաեւ տեղեկացրեցին, մարտի 1-ի գործի անջատված մասի քննությունն առաջին ատյանում վերսկսելու է սեպտեմբերի 12-ին։ Նախագահող դատավորը Աննա Դանիբեկյանն է եւ հենց առաջին նիստին պաշտպանական թիմը պատրաստվում է բարձրացնել խափանման միջոցի հարցը։ Այս գործով հիշեցնեմ, մեղադրյալ են նաեւ պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովն ու նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանը։ Անուշ Մուրադյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։